Все ебу. Вот Я одну твою я. Маму ебал, эй. Я твою уже ебу, слышишь? Я в данный момент твою маму ебу, эй, մամադ կունեմ, эй։ Бесконечно. Բանը, էդի ասում ա Շահիդ ջան, աղջկաս անունն ա գրեմ, բարևի, բան, էս, էն, բան, խաղեր ա տալի, ասեն կլիրես դնեմ ծծես, կամ չաթդ փակի, կամ բլոկ գցի դրանց, բան, ախպեր վնիմանի չի տալի, տղեկն էլ են գրեմ, ասում են մորը ծծես, մի արա։ Այ, լսի, ուրիշ բան եմ ասում։ Դե գիտես, որ հիմա բոզը կլրիս պետք է ստե 100 դոլար կամ 50 դոլար գցեմ մտնեմ։ Մտնում եմ մոտը, դրում եմ արա, լսի, է։ Չէ, մտա գերի նար օրոսի սեքսոտնես է, սոր կայֆով եմ մնում, ես էլ լավ կե։ Մեկ էլ ընդ մեկը նվեր գցեց, առանցի վայ նվերը ծծցնեմ, բա ես քասի տղա արա, բանտում անում եմ, պրիմա չունեմ ծխելու, բոզի տղա, դու պարավ ծծելի վրա, համը ինչեր ես խոսում, բայց կայֆով եմ մտնում, ջոգի։ Գանդոն գերի ես այն վաղ որ 500-ներով նվեր էի ստանում, քունեմ լավը, ասում էի տան վար չեմ կարում տամ, մամու ջան, ես չեմ կարում։ Բոզի ասի, անենց իրանց ցույց տվեց, որ մտնում տեքի, որ ինձ սկլենտ է ստանում, էլի ջոգի։ Թողնեմ ես սրանց անաղոած քրդիշ։ Արա մենակ են զինվորի գարոյից հանա, ծաղի մորը ծածստեմ որ էֆիր անում։ Բա ես նոր էդ էի ասում, ով որ եթե անտե ուրիշ տեղեր նայի, ծծցնեմ ձեզ։ Եթե TikTok Ես ասեմ, բացի այն զինվորի գարոյից, որ կա, բացի այն զինվորի գարոյից, տղավարի ով կա սաղի մորը ես ծածստեմ, ես մի անգամ էլ եմ հա, մեկ էլ մի հոգու, էս էլ մի հոգուն շուտ էի ասեմ, մոռացել էի, մեկ էլ այն որ ասել եմ հանկարծ քֆուր չանես, յո գիրում եմ։ Հա, դու Ես կասեմ խի, հետո կասեմ, ես այդ խաղը ջոգում եմ ինչի համար ա, բայց կասեմ խի։ Կտենանք, հետո կտենանք։ Լավ ջան, ես քեզ ինչ ասել եմ, դրա վերջը իտոկը ջոգել ես, չէ՞ ոնց է։ Լավ, ախպեր, կտենանք, վերջում կտենանք։ Կարոն եզդի ախպոր հետ ես, համ։ Հա։ Բա պատկերացնե ախպեր իմանար էն հաստատ մի բան ձեռքը բռներ։ Արա ես տալիս բան հաստատ չէի վեկալի, որտեղ ես գիտեմ նրա վիճակը առաջինը, երկրորդը ուղղակի ախտը։ Անգել, այսօրվանից եմ բոսի տղեկին էլ եմ ծծցնել, այն որ լավ տղա էին, հետս կոնֆերանսներով Ես անջատի բան անեմ, երկու հատ Արա լսի, լսի բան եմ ասում, այն որ հետս իրանց համար ուրիշի մորը քնում Ես պուց բերեմ երկու հատ։ Երկու հատ պուց բերեմ, անջատենք եսի։ Հա դե բեր արա, բա պուց ա բերում, բա բեր արա թափենք մեջ, ասանք վրեքները։ Ժալբ կա, մաման կունեմ, ով կկա։ Դե բեր անջատենք, թազա մտնենք, ժալբ չլի կուլտուրական։ Մի րոպե, մի րոպե։ Ձինուլը բան ունի կողքը, ծծող ունի, ինչ է անունը դրա։ Այդ ծծողի անունը ոնց է։ Բա, Ձինուլի Ձինուլին ոնց անեմ ծածծացնեն, եթե այդ բան կա։ Ձինուլի ախանիկն է։ Բանը, ասում է, Համոյին ես եմ բռնել տվել բան գրում։ Իրես կերել ա, ուրեմն Ձինուլի երեխեն էլ ինքն էլ հետը։ Հիմա հեսա հերոն կգրի անունը։ Ժաշ կտամ հեսա Ձինուլի վրա անենց, որ Ձինուլի ծծերին ով գնաս նայես կթափեմ տան բերնի մեջ։ Վիդեոները կա, ախպեր, սա վիդեոները մոտս կա։ Գիտեմ, մի հատ վիդեո կա իմ մոտ արդեն։ Հա, Էդմոն, Սա հերթով կանի, անգեր նոր եմ ելել, կանի ես հյուրանոցներ չեմ ուզում գորգրամ, մինչև հասնեմ տուն։ Է, չէ, հանգիստ, հանգիստ, Էդմոն, Հա, չեմ ուզում։ Ձինուլի երեխուն ես անում եմ հրապարակում ծծցնեմ, թե մերը 300 դոլարով ա ծծում, երեխեն 50-ով կծծի։ Այ, երեխուն մի հատ շաքարախլորով, ղարաբաղցիների երեխեքին ստեի։ Մի հատ էն շուշա կանֆետով եմ ծծցնելու, էն բոսի տղա Վանկա, Վանյանա, ինչ օրս կլինա, դրա մորը Երևանում, ծպտելու եմ բերնի մեջ։ Նայ, մի հատ Էդմոն այդ ագարկի բան են, մի հատ էլ Էդմոն Մի հատ հասնեմ տուն, ընկեր, ճամփին եմ, ստե չգամ, բոզը թազը վերցեն, հիմա մի հատ հավայի գոռալու համար։ Հələ հասնեմ նոր մնացած, հեսա մեկը հասնում 2 տարի պարա պարգելու եմ, ապե։ 2 տարի սրանց երեխեքին Համո ծածան ա ծծացնելու։ Են որ դեր են բոզի տեղ են, որ 300 դոլար բանը եվրո պարտ կա մեզի։ Էդ էլ էր։ Քեզ այսօր ասի ոնց ա, հիմա չեմ ուզում հեռախոսներով Հիմա այ անունները ախպեր, այդ Ձինուլի կողքինն էլ ա Էդմոն, այդ բոզի տղեն էլ ա Էդմոն, էլի։ Անունները որ Արա, բայց դրա ձենը նման չի են մի բոզի տղու ձենին։ Չէ, չէ, էնի մուրուկո բանով քեզի Արա, Ձինուլը, հորս կլիրը գերեզմանում ծծի, Ձինուլի մոր տարան չրպին բերնի մեջ, որ հելա մեր աղբորը, ջենտելմեն 001-ին ասի, հա, ընկեր, ես եմ ասել գախ, ես անում, աղբերս, բայց մի հատ բլթցրել էր։ Ձինուլը հորս կլիրը գերեզմանում ծծի, եթե հանկարծ մեծ ռանցերը խառնի, կքունեմ տունը 300 դոլար։ Տեսնես, որ 300 դոլարը կհանեմ, կոխեմ սաունա, տունը կքունեմ երկրորդ անգամ։ Դոբրի աղբերս։ Տեսնես, որ ասում ա, բանը, ես հանձնվում եմ Ադրբեջանին։ Չէ, դե ընկեր, էդի ես էլ եմ ասել եմ, ժողովուրդ, հիմա պանիկա ընկեր, երեխեն վատացել, հա, Լյով ջան, էդի անցանք առաջ, երեխեն Բայց վատ այն վիդեոն չես տեսել, ասում ա, իմ երեխեն թող դառնա ադրբեջանական զինվոր, որ այդ կեղտոտ հայերին կրակի սպանի, դու այդ Էդի չէ, չեմ տեսել, բայց այն որ վատացավ երեխեն, ինքը Թուրքիա էր, ռոսիսկի տակ, ջոգիր։ Ես եմ ասում, ժողովուրդ ջան, բանի տեղ մի դրեք հիմա ընկեր, մեկը, իրա երեխեն ջոգում ա, վատացել ա գիշերով հյուրանոցի մեջ, բայց ես անես Ձինուլի օրը քունել տամ, որ ընկեր ասում եմ, մեր աղբրը, ջենտելմենը տվեց քունս բերանը, տան մեջ։ Ջենտելմենը զանգեց, ասեց, ընկեր, Ձինուլը ոնց էր մի քուենին, հենց հիմա պիտի մեր մոտ լինի։ Ինձ աղբորը գերեզմանա քրֆի, աղբորը մահացած տղա է։ Всё, ջենտելմեն։ Յոբր տվայ, էլի քունվում է։ Զանգեցի Ձինուլ, հագնվի գնա, ես եմ տեր, քեզ ինձ ոչ մեկ բան չի անի։ Եթե հանկարծ բալտը տար է, հենա վիդեոները կա էլի մոտս, տղեկը գցել են, այն վախտով չեմ նայ, որ չներվանանամ։ Հեսա Ձինուլի երեխուն ես եմ սկսեմ ծածածնել, որ ձեռից սատանան հաշվեք ալի։ Սրանք անողված, այդ Արմինկան ոնց էր, քունեմ Արմինկա երեխու դագաղը, բոզերին բերում, կերցնում ես, պահում ես, մեծացնում ես, ղախ պեկը, ելնում քեզնից են խոսում, կլիրը, ալիք է սայքի հետևի, ցեղի երեխուն, Մի 68 հոգի ստե մաքրվի, այս էս տեղ կլինի։ Ապե, հիմա նայ, ես պլան եմ գցել, ոնց որ քեզ հեռացով ասում եմ, մեզ սաղ գաղութը կոխում ենք, դու ասեն համոն ուկրաինացիներին բերես լցես, ու սկսում են մենակ հայերին ծածածնել ստե, էս բոսի տղեկ։ Լավերով սպայկալն են մեր հետ։ Ժողովուրդ ջան, որ կանենք մաքրենք, եսի սարքենք, ույուտնի տեղ շփվենք, 8 հոգի։ Գյոթել եմ ջենտելմենը մեր աղբել է, գիտես, այն որ 10,000, 20,000-ով, 50,000, այն որ ասում է, գնամ մեկ Լյովի մոտ, էսի գցի մտնում է 10-20։ Ջենտելմենը խփեց վիդեոկոնֆերանսի մեջ, ասի իմ խոսքն ա դրած, վատ ես դու։ Քեզ դեպքի վրա Ձինուլի։ Համոյին ասում եք կպուր ա տալի, արկան կպուր ա տալի։ Դե հիմա Համոյի կլիրա, որ համոյից բողոքում են նրանք, դուք կարաք համոյի չապարա պանյատ ունենաք կյանքում, քունեմ ձեր բանը։ Պատկերացրեք, արա, Ղարաբաղցի քսուվա ինչ կլիրը սա մարդու հոր նկարը մահացած կարգին կյանքի տղա եղել է։ Նկարը դրում գալիս էր րոպեն մեկ էսեն։ Մի հատ ձեր վրա պատկերացրեք, արա։ Դուք չեք քրφել, դուք երևի մեջտեղից կպայթեք։ Արա, տարեկան էս բաներ են, զապիսներ էին գցում, ասում էին, եղ, ես դրեն, վայն Պետք է դրանք սա գցեն։ Որ թզբեխը վեկալ նման քլասու։ Էն Մանվելի կողի տնեցիկին, էն արջուկ, մարջուկ, ստես, միաս լավ տղա, մեկը ելնում տրանս լիֆտում իտո գետը, տո սաղի տնեցիկի երեխեքին ես ծածածնեմ, դուք ինչ կլիրս եք օվշագից խոսակ, կամ TikTok-ում գողերից, գողականից խոսակ, իմ կլիրը, իմ կլիրը, ձեզնից ճիշտ ա ապրում, քունեմ ես ձեր սաղի տունը, ով որ էս բոզի տղա բաներ ա կարացե անի։ Ես ձեր բալեկին քունեմ, արա երկու օր ա կանչում եմ, աս։ Այդքան աղբեր բացատրում ենք, որ մենք դրանց դեմ ենք պայքարում։ Եթե մեզի հանգիստ թողաք մեր, մենք ինչ պիտի քփուրտանք, քունեմ ձեր մամային։ Զինուլ, Արմինկա, Քսյուֆ, Մարգարյան, Քսյուֆի աղբեր, որ տենց հաշվես մի 8-10 հոգի հազիվ տակը հանես։ Դուրս գան դրանք, всё։ Բերդ մեր աղբերներից հայերից մարդ կար, լավ, Արտու ջան, գողական տղա է, էլի կյանքովի, անունը չասեմ, ստե նստած է։ Ու երկար վախտա գողերի հետ է մի կամերա։ Էս բոզերը գրում են մեր աղբորը, բա համոն սա հայազգին է, սա քրֆե ասում է, աղբեք, մտել եմ, նայել եմ, համոն իմ աղբերը չի, բայց եկավ Հայաստան, այդ որ ասում եք համոն սաղ լավ տղեկին քրֆել ա, բա բոզի տղեկը, բախի համոն մտավ Հայաստան, սաղ դուրս եկավ։ Բա կեզև աղբի տղա բամբասկոտ կլիրեն։ Այսօր Արմինկա երեխու դեմը կալբաս դնես, Արմինկայի սաղ ցեղը աղբերն է, դագաղի մեջից, կենի կլիրը կծածի թազը կպարկի տեղը։ Դրան ուր աղբեր կլիրս դնեմ։ Ես մի հատ էլ եմ ասում, ով կա դրանց մոտ խաղացող, դաժե մի հատ վարձկցող, ինչքան լավ տղական նեղությունում թափեն ձեր մամաների պծերի մեջ, որ լավ տղեկը կարող է զանգեն 10 դոլար չգցեք, դուք այդ բոզի տղեկ, որ պապիրոս մարդիկ ծախեն, կամ մի հատ ռասխոտան, որ գողականը մի քիչ ավելի շատ պրացի կտրի, բայց դուք պծի ծծի համար գցեք էն Արմեն բոզի տղեն, մի ձեռանի հորս կլիրը, թափեմ մորդ, ընկիրովա բացի տանը տերեխուն ծծսնեմ, բա 16 պրո որ Արմինկային էիր առնում, ղրկում վիրտուալ, այն որ խանդում էիր, Արմինկա այդ համոյի հետ ինչ էիր անում, որ 2 ժամ տրուկա չէիր վերցում, մորը գերեզմանը քունեմ, որ ստե լավ տղեկ խլեց, բայց 16 պրոյի փող ղրկերի գաղութ լուբոյ լավ տղեկի ասեիք աղբերներ հաց կերեք։ Այսօր կարող է 7 ավելի շատ ա ձեր գլխին կպել։ Թափեմ ես ձեզի լավ տղա ասողի մոր պծին։ Համոյ գիտեք ինչն ա դզում, որ ջահել ա, անուն առ անուններ գիտի այդ գյոթերին, ես մեծ մարդ եմ, չեմ անում։ Այ էդ ով համո սնձի դզում ա։ Տես ինքը գիտի ով։ Սրանց պապան ծծիս։ Արա, սենց լավ տղեկ, սենց ոնց որ իրանք ասում են։ Իրեք հատ է տրուսիկիս մեջ կա, երկու ձուսա մեկ է կլիրը, սա իրանց մամաների ու իրանց ցեղերի բերնի մեջ։ Ես գալի կգուր են Համոն այնքան տղա է մտնում գողերի մեջ ապրում ա, դուրս ա գալի կալանավայրում, բայց դուք բոզի տղեկ, մենակ կարում եք չաթերում բոզի տղավարի կամ էլ մարդկանց, մարդիկ ձեզ ասում են աղբի տղա, մը ձենով հելեք գրել, հետներս կապի ջոգինգով եք, դուք հելնում փախնում, ձեն եք փոխում, ես ձեր տնեցիկին ծածծսնեմ։ Էն ոնց որ Արմինկա խոստելում մի հատ եկան երեխու ծածծսնելու խոստելից կորար, որ ղարաբաղցիները տեղը տասին հիշար։ Հիմա ընկնելու եմ, այսօրվանից 2 տարի պարապ եմ, ձեր բալեքին քունելու միայն։ Համոն պատմում ասում աղբերեն դաշնանոտ բան է, Արմինկան խմած էր, այն Քսյուպը պծի հետ խաղում էր։ Արա, լսի, բաս դե էդ եմ ասում, արա էս Քսյուֆին ասիր, հավքիսի տիր արա սրան դիվանի վրից, լայվ եմ անում, հարբե ընկել ա, երեխեն դե, աստա շպրտի երեխու կողը, արա մեկը մտնում տերը մատերով պծի հետ ա խաղում գանդոնը, հետո ասենք ուրու աղբեր ենք, ժաշ տամ ես սրան Այդ տանիքների մոմենտ վրա։ երեխեն էլ համոյի աչքը կպած ա եղել։ Արա զարդն է տեսել ա, այդ երեխեն էլ համոյի կլիրն ա ծծում, ասել է համո Ես էլ անգա այդ օբշանի մեջ։ Գնացի ասել ա, այդ ինչ ես անում, այդ տղա ասել ա մաման ա սովոր ասել, որ իրար հետ այդ մենք մասաժի սրա, ընդ ձաձաների կլիրը ծծում էի։ Նոր համոն ջղայնացի երեխուն վրեն, երեխեն էլ ասել ա, այդ մաման ա սովորցրել։ Դու էդ Արմինկայի մոտ էդ իմ խաղը, մեկ արա։ Իր երեխուն Ես էլ եմ ասում, ով Արմինկայի մոտ մի հատ լայք ա դնում ու պրյամո, ես, եթե Երևանում էլ ուզենաք ես բանով ինձի տենաք, ես չկամ, մարդ կգա։ Սաղի տունը ծածծացնեմ, ով որ Արմինկայի մոտ մի հատ լայք դնող կա դա։ Ինձ հոգնես պաստուր ինձի ես ծծցնեմ։ Արես ինչ ունենք շրջոգում։ Ապե, արես բոսի տղա եք, 55 հոգով նստած ենք, դաժե չենք կարող մի հատ 15 լայք ավկենք, ունեմ ձեր Սպասի, ելնեմ, ոնց են ելնում, արա։ Ոնդոստը մեծ է, ու ասում է, մոտը մի 600, 500, չէ, արա, ասում է, մոտը մի 500, 600, բա դու եղբոր ջան, լավ տղա ես, թե այն որ դադրել եմ, ստե ասել են ընդ, հեսա գաղութ խաբար եմ Ուկրաինա անում, ստե զապիսներ են գցենք է։ Վայ, ես սաղի տունը քունեմ, ով որ էդ օրը եղել է զառի լիֆտի մեջ։ Վայ, զառը գիտես որն է, Լյով։ Այն որ գնացել եզդիները տպում էին։ Այն որ տռուսիկ, մռուսիկ, թքե վրեն շռե ջոգիր։ Ահա։ Ես ձեր տունը քունեմ, այդ բոզի տղեները դրանից հետո մտնում ա TikTok, բան ա ուզում խոսան։ Հա, գնացել փչացել են, հա, տեսել եմ։ Վայ, մանատամ կլիրը մամայի գերեզմանը։ Բոզի տղա, մամայի տասը գնա քունվի բերի ատամները սարքի, բաղախ, մի տղա սա կյանքս։ Դու կարող ես երեխու վրում ախպեր։ Հա, ես գիտեմ, Բրեն ջան, ով ես համար իրան չեմ քրֆում արդեն, ով իրա մոտ իրան ախպեր ասում, ես դրա բալին կլրիս քաշեմ պրյամոյ, բրե։ Ջոգում ես էլ է եղոյավատ եմ եղել, ախպերս ասեմ պալաշինի զանգենք, զապիսը մոտս է, այսօր քեզ կգցեմ, հեսա Facebook-ը զուստանավի տանեմ, քեզ կգցեմ այդ զապիսը։ Եղո ջան, ընդեղ զառի եղո, էսը զանգենք Ուկրաինա համոյին բերդը փչացնեմ բան, արա համոյ կլիրա սաղի ցեղը ցածի, որ դու կանակ մի հատ զանգ անեք, քունի համոն սաղի տունը, որը տեղել ա։ Ջոգում ես վնասվածքներ չի հայտնաբերվել, նորեն ա, նորությունները գցեց։ Բանը, Հրազդան, ինչ-որ բանի մոտակայք։ Ես թռած հերերին քունեմ, ձեր մամաների պացի մեջ։ Դուք ինչ կլիրեք, որ կանակ բերդ զանգեք, կամ ստե գողերի անուն տակ, կամ պալաժենի տղեկի։ Պալաժենի տղեկի կլիրը ձեր հորքուրները ծածեն։ Արա, ուրեմն գետի վերսիան ճիշտ էր, էլ ցիգաներ։ Ախր ասեմ ճիշտ է, դու օրը կհասկացեմ, ես թե մարդը գրե, որ չոտ Արա, ասեմ, էլ ցիգան կա ասին, էլ ինչ ասես, էլ Ապե ասեմ, Շամշյանում գցած էր, մինչև էդ ասի քեզի։ Փաստորեն գետի վերսիան էր, բայց ստե ուրիշ Յոթ գնում ես հաց ուտելու, թե մենակ վախեցել են, սպանել, տարեկցել են հետո։ Բաժակը դու եկալ, ախպերություն։ Արեք ես բաժակով խմենք։ Գալու ախպեր։ Թե որ բոսի տղեկը գալի ասում են, ես լավ տղա եմ, բարեդշնի տղա եմ, հորս կլինեմ, տատուս պուծն եմ, չէ, այ խմենք մարդ տեսակի համար, որը ուր էլ մտնի կարանա մարդ տեսակ ապրի։ Մեր երկրի ախպերին, որը մեզ չի դավաճանել կյանքում, չէ, նույնը, կլինենք այսինքն ոնց է եղել հայն ու եզդին, ոչ թե ազգ, այլ մարդիկ իրար հետ։ Եզդիների մեջ էլ վատը կան, հայերի մեջ էլ վատը կան, բայց ոչ թե ազգ, այլ մարդիկ իրար չեն կարացել դավաճան։ Նույն ձև հիմա ապրենք, եթե ավելի ճիշտ ձև ա, խմենք եզդի ու հայերի տանջված կենացը, որը կարացել են իրար հետ միշտ ըլնեն։ Դեմ ստեղա, են Էդգար Երևանսկին։ Դե դու մի հատ քո ծծիկը լիրես, որ ստեա, բլոկ չգցես դրա մորը կունելու եմ, Անուշ ամու ջան։ Բա պիտի գաս թե ձինուլի ախրանիկ է, էլի։ Կլիրես տնեմ ծծի Էդգարը։ Էդգար մամայի ծծի։ Էդգարը ո՞վ ա, ախպեր։ Բայց Էդգարը նոր որ ասում է, ախպեր։ Արա, այդ Էդգարին ասա, արա, թող գա թափեմ իրա սաղ, առաջի մեռելից մինչև վերջի մեռելը։ Տեգրանին մորը ցույց կտաս, արա, պլյուս դիր ստես։ Երկու հատ կլիր ունի։ Բացում եմ միանգամից նկարի, բայց ստարտի կլես, որ շուտ եմ բլոկ ընկնելու։ Ասում ա, արքա համոյնը սկի պուպուլ էլ չի, ասում ա, քոնը լավն ա։ Երկու հատ ունի հեռախոսի մեջ։ Բա որ լավ Աղբիտ աղա, ոչ, էս է բան ա, ասա էդ աղբիտը։ Աղբիտ աղա կլիրս մի քիչ մասաժի որ բարձրանա, Լևոն արքայինից 10 սանտիմ։ Ասում ա, Որ էդ քոնն է։ Ասում ա, արքա քոնը լավն ա, պապ ջան։ Հələ արի Մարգարյան, արի։ Էդ աղբիտ։ Արի պապայի մոտ քունն եմ լավը, արի։ Արա, դրա, արա, բա ես մարդկանց ասել էի արդեն սվաբոդնի հերեկ, արա, կցածացնեք, դու տանա, արա, գոնե ասա, արի պապի մոտ, թող հորը կցածացնեն, պապին բան չասեն։ Իսկ բանը, ես անօրինական հերն եմ, Հա, դու ապօրինի հայրիկն ես իրա։ Հա, դու շոկոլադով մորը քունողն ես, в общем։ Ապօրինի հորը չքրվեք, էն դոկումենտով հորը այն ծծցեք։ Սմես, յո։ Ռուսական արա։ Բայց հիմա, ախպեր, բայց դու էդի զարդորուդներին տվիր, է, տաղեկին, հիմա որ մարդկային տեսան, չեն ասելու, օրենքով հայրիկի ծծացնենք, ապօրինի հայրիկին բան չենք ասում։ Դու դառի պապին, ապե, թող էս այս հետո ինքը քեզ պապի ասի, քեզ ողջ առողջ իշկա լավ մարդ կա իրանց համար, ախպեր, որ մասկա չի կարում։ Հագնի։ Ասկի բերանը քունեն։ Ողջ։ Բարով Համո ջան, բարով ամենալավն ու բարին ախպեր։ Բարի ախորժակ, ախպեր։ Ապրես մեռնեմ ջանից։ Արա Համո ջան, էս գանդոնները, գանդոն էլ չեն կարող արտադրեն, անորակ եղե, պատրվելի։ Պատրվել։ Ծերից Մարգարյանը գցել ա, ծակը բացել ա։ Դե ողջ ախպեր։ Անուշ, Անուշ։ Ոյ, լավ է։ Եթե իրա վրով էլ են խոսում, տես իմ վրով խոսացին, դու զանգիր, ասի, դե կլրիշ, Լյով ջան, կհելնեմ, լավները կքունեմ։ Լավ տղուն ոչ թե ասում են զապրետ ա քո վրա, բայց էսի բոզի տղա ազգային, սա համաշխարհային մի հատ բոզի տղա ցանց ա։ Համո, ուզում եմ ասեմ, նայ, Արմինկան, Արա, դե, արա, ինչ գանդոն։ Ձիուլը, Արմինկան, Ապա հիմա որ լսի, հիմա լսի, Տիկոն իմ ախպեր 170 կիլո է, հիմա որ գնա Տիկոյի կլիրա Արմինկան ժաշտը, ինչքան փող պիտի տամ։ Դրանք իրանց դեմքերը բացում են, բայց են բոզի տղեն, որ Հա, այդ կողմից քո հետ համաձայն եմ։ Այն ասենք, որ այդ ռեսկի բանը չկա, ախպեր, ու ինքս թե պահկված մասկա ա, դրանք ավելի վերանեն, քան Հա, այդ կողմից քո հետ համաձայն եմ, վերջին հագար, օրինակ, ես Մարգարյան բոզի տղեն է։ Հա, դեմքը բաց։ Ախպի տղա, բանը ոնց ա, մրդու է, ինչ օրս կլի, Հա։ թուրքիկ է։ Նտենում ես դեմքերը բաց, ախպեր, բայց այն որ ռեսկի պրիչինը չունի, զոնից չի, բանից չի, ու դեմ Ոնց, դե զոնից ոնց կարա մեկը լինի։ Ապրեք, մեռնեմ սա, այլը մառոժնի խես, Դեմքից ուժ։ Կարող է հիմա մառոժնիով ծծցնեմ։ Էս բոզի տղա գրեթ, որը կա։ Հիմա էլ գրեթ դառավ, արա տղա դառել է գրեթ արդեն։ Կդառնա, կդառնա, ծծցնեմ դրա մամային։ Արա 98 հոգի, կապիկը մոտս ա։ Է, հələ մամայդ քունն է, նվեր տուր կրենք կլիրս պապա։ Դայսեն, այջը քունն է մամայդ, ուրա, մենք ծծցնինք Դայսենի մամային, մենք կրենք Դայսենս նվեր տվեց։ Դա այս էլ ինչ կա, մորդ պուցել լավ ա, Ազիզ։ Դա այսօր մի 5000 հատ լայքի համոյին։ Արա, էլա տես ինչ նվերներ ա քց։ Արա, բոզի տղա, երկու հատ խես տալի, աղբի տղա, մամայի գերեզմանը քունեմ, երկու հատ եմ մեռելին են տալի, վայ իմ մեռել կլինը պապայի տականջի մեջով մտնի, հորքուրի բերնի մեջով ելնի, աղբի տղա, երեք հատ, դա այսեն հրմատ նվեր քցի, լայքի քունեմ պապատ։ Դայսոնը եթե չսարքեց 30,000 հիմա իմ լայքերը, ով կա մոտս Դայսոնի մորը ծծսրեք ոռից։ Զույգ ա, չէ՞, նվեր բան ծաղիկ տալի։ Հələ դրա ցանկությունը նայ, ունեմ դրա լավը։ Ապա բոսը դրան մենակ գալի երկու ծաղիկ ա քսեմ արա։ Բա յանում մեռել է, էլի։ Ինչ են կերվում դու էլ պաստը պիտի սննում ախպեր, ուրեմն Դայսոնի մորը քունեմ քո մոր պծի վրա, որտեղ են անինքնասեր բոզի տղա է։ Իրեն առաջի օրը չեմ ճանչում։ Եթե դու էլ պաստը պիտի եղար, քո մորն է քունի ղռեցի գոջի, ջոգիր բալես։ Անուշարա տանը տը մեջ հորես կլիրը։ Մի հատ բոզի տղա էլ մտնում թե ճիշտ է, էլի ուզում ջոգեր։ Ջոգիր բոզի տղա, անուշարա հորես կլիրը։ Չբավարարվես իննել։ Մոր Արա, բայց դու ինչ ագապիձա ես, բայց նատուրի էլի։